Ya ճղայնացած նեղված եթեր։ Ահա, խնդրում եմ, ծիծաղում եմ, բայց մի քիչ ճղայնացած եմ։ Ահա, մարդկանց պիտի, ընկերներ ջան, վաբշե ուզում եմ ընդհանրապես կարող ասես ճղայնանաց, այս սաղ ինչ կա, չկա, ջնջեմ, ռադանեմ, վարիտամ, էթա, գնա, ինչի համար։ Մի բան ասում ես, ռուսերեն այդ խոսքը, յապրա իվանա, տիպրա բալվանա։ Մարդիկ չեն կարում, էլ ասեք, դու ինչից ես խոսում, իրանք ինչ են մտածում, ինչ են պատասխանում, խոսքի։ Օրինակները ծով են, միլիոն են, ես մեկն եմ բերում։ Ասում եմ, եթե երեխան մարդը իր մանուկ տարիքում Կովկասի քաջեր խմբեր կազմեցեք, երգը չի երգել, Կովկասը չգիտի ոնց ա կոչում, այլ ռուսերեն Կովկաս ասում, էնի չի կարա մեզ հայրենասիրության դասեր տա։ Կովկասին Կովկաս ասողը հայրենասիրության դասեր չի կարող տալ, որովհետև ինքը մանուկ ժամանակ հայրենասիրական երգեր չի երգել, այդ թվում նաև Կովկասի քաջեր խմբեր կազմեցեք երգը։ Իմաստը հասկացաք, չէ՞։ Իմաստը որն էր, ծամեցի, սենց ասեցի, կմտե տակը գրել, ախպեր, Հայաստանը Կովկաս չի, մենք Կովկասցի չենք։ Վայ հորը սարև, արես ինչ բացահայտում արեցիք, ես ինչ բացահայտում արեին, որ ես չգիտեմ ու լիքն ա տենց բացահայտումներ, էլ մտնում մեկ-մեկ նայում եմ այդ կոմենտարիաները տարբեր վիդեոների բանի տակ, մարդիկ չեն կարողանում աբստրակտ անան, բարդ-բարդ չի, աբստրակտ նշանակում է կտրված, առանձնանան, մտքից վեստ են, այն ինչ որ պետք է դրանով մտածեն։ Այս մեր բառերը որ կա, որ խոսում ենք, այս բառը չգիտեմ, որ ասում ենք, սրանք էլ են աբստրակտ, այդ բառից, աբստրակտ բառից վախենալ պետք չի։ Մեր ասած բառը և բովանդակությամբ և ֆորմայով աբստրակտ է։ Հիմա մանրա մասն ասեմ, խոսքի տուն, տուն բառը, տուն բառի ֆորման ի՞նչ է, տ ու ն, չէ՞, սիմվոլներով հավաքած, տ ու ն, այդ 3 տառերի կամ 3 այդ 3 հնչյունների սիմվոլներով հավաքված մի հատ ֆորմա է, այդ ֆորման էլ է աբստրակտ, ինչի՞, որովհետև տ-ն ինքնյանով ոչ մի առարկա չի նշանակում, ու-ն ոչ մի առարկա չի նշանակում, ն-ն ոչ մի առարկա չի նշանակում, ոչ մի զգացմունք առարկա չի նշանակում, այսինքն աբստրակտ սիմվոլներով մենք հավաքեցինք բարտուն, որ արդեն ինչ-որ մի բան նշանակում է, բայց այդ տուն բարի այդ նշանակությունը, այդ բովանդակությունը ինքն էլ է աբստրակտ, ինչի, որովհետև որ մենք ասում ենք տուն, կոնկրետ էս տունը, քո տունը, մյուսի տունը, ենրա տունը նկատի չունենք, նկատի ունենք աբստրակտ ընդհանուր տուն հասկացողություն, ունիվերսալի, հռոմեական, լատինական փիլիսոփաներն ասել են ունիվերսում, ունիվերսալի հասկացողություն, ինչ ես կամ բան ասեցի, որ աբստրակտ, որ մարդը կենթանուց տարբերվում է աբստրակտ մտածելով, մի բան որ կարդում եք, մի հատ մտածեք, ինչ է, աբստրակտացեք առարկայից, նոր եկեք, կոմենտ գրեք կամ խելքու խրատ տվեք, նորմալ մարդը, սովորական, խադավիկ տղեն, իրա ցավը տանեմ, հողագործ տղեն, ճարտարապետ տղեն, որ եկել է տուն, հանգիստ Facebook-ը նայեմ, ինքը դեց ապուշ հարցեր չի տա, մարդը չգիտի, հազար հարցերում էլ ես եմ դեբիլ, ես չգիտեմ, չեմ ասում ես խելացի եմ, իրանք անխելք են, չէ, լիքը հարցերում էլ ես եմ դեբիլ, բայց այդ խադավիկ տղեն որ եկել, ասեք պայտակ, պտի մտածեք մասի ժամանակ, այնի տես դեբիլ հարցեր չի գրի, տես դեբիլ բաներ չի ասի, էլի խոսքի Հայաստանը էտի արև, է բանա, ինչ են ասում անտեր, նոր ասի, հայկական լեռնաշխարհ, մենք Կովկասի չենք, էտի կգրի 1.5 գիրք կարդացած անասունը, կարող է 50 գիրքա կարդացել, բայց օգուտը տվել է 1.5-ի, որովհետև այդ մարդը վերլուծել չգիտի, բարդ վերլուծել էլ չի, ընդամենը պետք է ֆորման հասկանան, մտքի ֆորման, առանձնացնեն բովանդակությունից, իմանան այս դեպքում շեշտը ինչի վրա է դրել, այս հիմարը ես, ասում եմ, հայը որ Կովկաս բառը հայրեն չգիտի, նա չի կարա հայրենասեր լինի, որովհետև Կովկասի քաջը չլսի, չլսի դաժե,
Կամ տղա ջան, որ դու նստում ես խելքու խրատ ես տալում, լավ տոնով ես տվել, ես ջղայնացած եմ ընդհանուր այդ մտայնության մնա, դու շատ հանգիստ ես գրել, ես ջղայնացած եմ, որտեղ լիքը տես բաներ կա, որ մեկին պատասխանես։ Բա մենք կովկասցի չենք, մեր ընկեր արևմտյան Հայաստանում կարիք են ունեցել Կովկասի ռուսական Հայաստանից եկած կամավորական խմբերի, ու այն ժամանակ դրանք կոչվել են Կովկասից գնացած խմբեր, Կովկասի փոխարքայություն կլինի անունը, Կովկասի լեռնաշխարհ կլինի անունը, ինչ ուզում ալինի, ընդհանուր Կովկաս անուն են տվել։ Մենք կտրվեք առարկայից, հասկացեք ինչի համար են, ինչի համար են ասում։ ԿԳՄՍ նախարար կլինի Փաշինյան, ՏՏԼՖՍ նախարարություն, ախպեր մտածեք, մի հատ տրամաբանություն առարկայի այն սկիզբը, սիլոգիստիկան։ Բառը կարող է մի քիչ բարդ, մի քիչ կարող է բարդ, բայց շատ պարզ, ինտուիտիվ հասկանալի բաներա։ Թեորիա արգումենտացի, ոնց կլինի հայերեն, արգումենտավորման տեսություն, պարզ բաներ են այդտեղ, բառն է կարող է մի քիչ բարդ, բերեք կոխեք դպրոց, որ մարդիկ մի քիչ մտածեն, ֆորմալ մտքի ֆորման բովանդակությունից կարողանանք տարբերել, մի քիչ պետք եղած ժամանակ ֆորմալ մտածեն, զգան, երբ պետք է առարկայի մեջ խորանաս, առարկայի մեջ խորանան, չի կարելի, ես Հայաստան, որ միջև իմա գոյություն ունի, ի հրաշքա, ես ուղեղով, եվ որ այդքան գովում եք, ես ուղեղով, որ մենք այսօր պետություն ենք, ի հրաշքա, որովհետև Բուն TV, ես ասեմ Բուն TV-ն իմ համար մյդ եսի մի ինչ հզոր մտքի գագաթ, չի, բայց հայկական մակարդակում լավ մակարդակ ալիքա Հայաստանի բանում, ուրիշ կա, սոցիոլոգիա եւ փիլիսոփայության ինստիտուտը վիդեո նյութերա տալիս, էլի այն համաշխարհայինը չի, բայց Հայաստանի մակարդակով միջին ստատիկայը լիքը բան ունի կրթվելուց, եթե հայը դրանով չի հետաքրքրվում, հայի համար Արուս Կովկազը, դրիկ խճոն, կամ քաղաքական իար վրա թքել մրել, իար բերնի մեջ թքել մրելը շատ ավելի հետաքրքիր է, քան գնալ Բուն TV-ն նայել, միտք զարգացնել, պետություն ուղեղով պետություն կառուցել, մտածված գնալ ընտրությունների, ուրեմն հրաշքա, որ միչև հիմա այսօր մենք պետություն ունենք, մեղավոր ման մի եկեք, Նիկոլը մեղավոր չի, Քոչարյանը մեղավոր, ոչ մեկ մեղավոր չի, եղավ ձեր համար Արուս Կովկազը ավելի պոպուլյար է, քան ստե Բուն TV հերոստա ալիքը, ես իրանց ռեկլամը կարող եի անում եմ, բայց ասում եմ այն մտքի գագաթնակետը չի, բայց լիքը բարձր է, շատ բարձր է այսօրվա մեր միջին ստատիկ հայի Հայաստանում մտածելա կերպից, աբստրակտ մտածեք մի քիչ, երևի իսկականը չեմ անում, ներվել սելավ սախը ջնջեմ մնջեմ էլ զայլը էլ չունեմ։